Ողջույն ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ։ Ողջույն նրանց, ովքեր հենց հիմա պատահաբար միացան իմ ալիքին ու նայում են իմ տեսահոլովակը։ Սիրելիներս, այսօր իմ ալիքում խոհանոցային անքյուն է, եւ ես պատրաստում եմ աշխարհի ամենահամեղ թխվածկը, պատրաստում եմ էկլերներ ֆրանսական խոհանոցից։ Ես արդեն ձեզ ասել եմ, որ էկլերը ֆրանսերեն նշանակում է կայցակ, եւ նման տեսանյութ ունեմ իմ ալիքում, որի հղումը կթողնեմ այս տեսանյութի տակ։ Իսկ մենք այսօր պատրաստում ենք ամենահամեղ տարբերակը, ինչու է համեղ, որովհետև պատրաստում եմ սերուցքային գրեմով։ Դե ի՞նչ, կարծում եմ, կհետաքրքրի գնացինք պատրաստել ու Այս յուրահատուկ համեղ խմորեղենի համար անհրաժեշտ է ունենալ 100 գրամ կարագ, մեկ բաժակ սառը ջուր, ջուր եւ մեկ բաժակ ալյուր մեկ բաժակի չափը 250 մլ նեճրի համար դե արդեն բարձե ալյուրը որ լցնում ենք ավելի քիչ է լինում սկզբի համար ջուրը եւ կարակը լցնում ենք տարայի մեջ դնում կարագին պետք է հալվի կարագը եւ սկսի արդեն ջրի հետ երալ նշանակում է պատրաստ է վերցնում ենք կարագից եւ ավելացնում ենք անմիջապես Մեկ բաժակ ալյուրը իհարկե պետք է մաղենք թթվացնով հագեցնելու համար։ Սիրելիները զարմանալի հեշտ է պատրաստվում եւ անչափ համեղ խմորեղեն է։ Կարծում եմ բոլորի քաջ ցանոթ է այս խմորեղենը, բայց ամեն մեկը պատրաստում է իշ տարբերակով։ Ես այսօր պատրաստում եմ նման տարբերակով, մենք շատ ենք սիրում էկլեր։ Իհարկե ես գերադասում եմ սերուցքային կրեմովը, քանի որ այն ավելի թեթև է թե լինում եւ խացսը չի լինում։ Ահա, ալյուրը խառնելուց հետո 10 րոպե պետք է այսպես ուրեմն գդալով շարժումներ անենք եւ կարելի ասել, տապակենք խմորը գազօջախի վրա մարմանդ գրակով։ Այսպես տապակում ենք շարժում վերև ներքև, միինչև որ արդեն նկատում ենք, որ ինքը հավաքվում է, մի տեսակ ոնց որ կաղապարվի, որից հետո վերցնում ենք գրակից մի փոքր, մի պտղունց, այսպես ասեմ, աղ ենք ավելացնում, խառնում ենք եւ արդեն 5 ժամés անհրաժեշտ խմորը լիովին վերշնական տեսք ստանալու համար։ Հիշեցնեմ, որ զվերը պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի։ խմորը հովացել էր, որից հետո ավելացրեցի ձուն։ Ձունը եսպես հատ հատ ավելացնում եմ, ամենաերևի թե աշխատատար գործընթացը այս պահն է։ Մի լավ եսպես խառնում եմ, պետք է լավ զանգվաստանանք, միատար զանգված, որից հետո էլ արդեն նորից խառնենք հաջորդ ձուն։ Ահա, այսպես ձվերը խառնելով, խմորը վերշնական տեսքի ենք ելում։ Խմորը երբ որ արդեն վերշնական տեսքի ենք ելում, այս ընթացքում վառում ենք գազօջախը նախորոգ 180 աստիճանի տակ։ Իհարկե, տապակը, այդ листը չենք տակայցնում, նա ահանում ենք ջերոցից։ Ուրեմն են, այս ընթացքում տականում են ջերոցը, իզ մենք արդեն սառը լիստի վրա շարում ենք խմորները։ Ձևավորումը ըստ ցանկության, ըստ ձևի։ Այսօր ես փորձում եմ մի քանի այսպես տարբերակներ ցույց տալ ձեզ։ Ուզում եմ ասել, որ ամեն տարբերակա դուք ինքներդ պատրաստում եք երևի եւ ամեն մեկը ձեր սիրած տարբերակն ունեք։ Բարձապես այսօր ես որոշել եմ նման ձևով ձևավորել։ Իհարկե, ամեն անգամ ճարբերելինում եւ այս կտրվածքը տարբեր չափերի եմ անում։ Լինում է, որ շատ խոշոր եմ վերցնում, բայց ճիշտն ասած, ինձ ամենաշատը դուր է գալիս կթալով խմորը դնելու եւ այդպես պատտելու տարբերակը։ Մինչ եկլերները կթխվեն 180 աստիճան ցելսիուսի՝ տակ 35-ից 40 րոպեում, ես կպատրաստեմ սերուցքային կրեմը։ Հայ IDEP թխման ընթացքում պարտադիր պետք է փակ մնա ջեռոցի դուռը, սիրելինե, սա շատ կարևոր է պահպանել։ Սերուցքը պետք է լինի 30%-ից բարձր, պետք է լինի շատ սառը, այդիսկ պատճառով կարելի է գренко պատրաստելուց առաջ մի քանի րոպե դնել սառցախցիկ։ Սկզբում հարում ենք դանդաղ, որից հետո արդեն մեծ արագությամբ։ Այդպես հարում ենք, զգում ենք, որ արդեն փնդացել է, ավելացնում ենք մաս-մաս ماسկարպոնե մաս, մաս, սերուցքային պանիրը։ Եվ վանիլին ենք ավելացնել ու անպայման, բացի դրանից ըստ ցանկության կարող եք ավելացնել կամ շաքարի փոշի, կամ շաքարավազ։ Խաշրությունը դուք կհամտեսեք եւ ըստ ձեր ճաշակի այդքան էլ կավելացնեք։ Կարող եք նաեւ ճավելացնել։ Ահա, լավ հարելուց հետո արդեն ստուգում եմ, տեսնում ենք, եթե լավ ծնվել է, նշանակում է պատրաստ է։ Իհարկե, ես պատրաստելուց հետո մի քանի րոպե դնում եմ սառնարան, այդ ընթացքում արդեն էկլերները հովանում են։ Ահա, տեսնու՞մ եք ինչքան լավ ինդե ստացվել։ Մինչ է էկլերները կհովանան, տեսնու՞մ եք ինչքան կարմաթուշ տարբեր ձևերի էկլերներ եմ այսօր պատրաստել։ Արդեն կրեմը սարել ե եւ լցոնում եմ։ Մյուսները լցոնել վերջացրել եմ, parzapes վեր 2 eclairs կլցոնեմ, ձեզ ցույց կտամ ինչպես եմ անում։ Ենաեւ տեսեք թե ինչքան լավ են թխվել։ Ի տարբերություն եփովի կրեմի, սերուցքային կրեմ շատ եմ ավելացնում սիրելիներս։ Քանի որ նա քաղցր չէ, թեթև է թե եւ համեղ է, ցածում որ շատ է սկրեմ օտանում գրեմ ովել կարծես թե սոսընձում եմ կտրված մասը, ահա։ Երկրորդն է ցույց տամ եւ արդեն ավարտեմ բոլորը լցոնել առանց ձես։ Մի քանի հատ եմ մնացել արագարակ անեմ։ Ահա, տեսնու՞մ եք հերթականը էկլերը ինչքան էլի լավ թխված է։ Շատ լավ է թխվում։ Բոլորը բարձրանում են եւ լավ է արդեն տեսնու՞մ եք ինչ սիրուն գույն են ստացել։ Ահա սайլ արդեն լցոնեցի եւ վերջ բան չմնաց անելու մնում է վերշնական ավելացնել շաքարի փոշի։ Շաքարի փոշին սկզբում շատ առատ եմ լցնում, որովհետեւ մի քանի րոպեից ինքը արդեն այսպես նեշծծվում է եւ քիչանում է, է շաքարի փոշին այտիս պատճառով շատ առատ եմ սկզբից անում, հետո այսպես յունաճերմագեղեցիկ թեթեւ ակլերների թե, տեսք է տանում, բայց դրանից սպիտակը շատ գեղեցիկ է, չէ? Ահա, ուրեմն շաքարի փոշին եල් ցանեցի, վերջացրեցի։ Հիմա մատուցում եմ։ Մատուցում եմ, դասավորել եմ նման ձևով, կարծում եմ շատ գեղեցիկ է այսպես։ Տարբեր ձևի, տարբեր մեծության էկլերներ եմ այսօր պատրաստել այս սիմոտիկից ինչքան գեղեցիկ են իհարկե դուք կգրեք megenabanutunum ձես դուր եկավ թե ոչ բայց ասեմ որ մեզ շատ դուր եկավ անգամ ես որ այդքան շատ խմորեղեն չեմ ուտում այսօր էկլեր շատ ճիրա նույնիսկ եւ մորացա մատուցելուց հետո նկարահանեմ անգամ հետո մոնտաժելիս նկատեցի որ մորացել եմ կտրել եւ ձես ցույց տալ իմ արդեն Այս բայն մնացել են դամեն այս մի քանի եկլերը լավ է կտրեցի եւ ձեզ ցույց տամ հիմա միապել համտեսեմ վերջնական զեզասեմ անտիր է իրենենց թեթեվ համեղ եկլերներ եմ ստացել շատ շատ եմ սիրում այս նման թեթեվ տարբերակը եկլերի եւ շնորհակալություն հայտնենք ֆրանսիացի խոհարարին, ով ստեղծել է այս հրաշք խմորեղենը, դա դե ինքս իրենները, ասես, դրսում ավելի գեղեցիկ է Երևում եւ ավելի ախորժելի է։ Կսպասեմ micronautներին եւ ես որպես ֆրանսիական խոհանոցի զարթ էկլերն եմ թխել, ֆրանսերին էլ այսօր ձեզ հրաժեշտ կտամ եւ կասեմ կհանդիպենք շուտով։ Աբիանտո